Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև հեռախոսազրույց է տեղի ունեցել։ Զրույցի ընթացքում քննարկվել է Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակը։ Գոհունակությամբ նշվել է, որ իրավիճակը հիմնականում կայուն է եւ հրադադարի ռեժիմը խստորեն պահպանվում է։ Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի Բաքվում կայացած բանակցությունների հաշվառմամբ քննարկվել է Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարությունը ներին համապատասխան հարավային Կովկասում տնտեսական կապերի հաստատման եւ տրանսպորտային հաղորդակցության վերաբերյալ աշխատանքների ընթացքը։ Այս համատեքստում դրական գնահատական է տրվել 3 երկրների փոխվարչապետների համանախագահությամբ իրականացվող աշխատանքային խմբի գործունեությանը։ Անդրադարձ է կատարվել երկկողմ օրակարգի մի շարք արդիական հարցերի, այդ թվում կորոնավիրուսային համավարակի տարածման դեմ պայքարում համագործակցությանը։ Հաստատվել է փոխադարձ տրամադրվածություն ռուս-ադրբեջանական ռազմավարական գործընկերության ամրապնդման փոխշահավետ նախագծերի իրականացման հետ կապված պայմանավորություն է ձեռք բերվել շփումների շարունակման մասին, ասվում է հաղորդագրության մեջ։